Ողջույն բոլորին։ Շնորհակալ եմ Ալիքին բաժանորդագրվելու համար, նաև մեկնաբանությունների համար։ Այսօր չորեքշաբթի է, ամսի ապրիլի 13-ը։ Այսօր տեղադրել եմ Instagram-ում նոր ժակետ, մանկական, որն ունի, որի թևերի գործվածքը, այսինքն, այսպես է, սա կոչվում է բոմբոմ կամ ռոմբիկներ, հա, ինչպես որ դուք ցանկանաք ասել։ Նախշը որոշեցի առանձին ցույց տալ, որպեսզի տեսանյութը չերկարի ժակետի։ Դրա համար դուք էլ արդեն անգիր կանեք, հետո արդեն գործելու ձեզ համար ավելի հեշտ կլինի։ Սա դիմացը, սա ետևամասը։ Ետևամասն ավելի ուրած է եւ ավելի հետաքրքիր նախշ։ Գործել եմ 6 համարի հելունով։ Այս հելունո շուխով ներեցեք, այս շուխով գործելու ենք այդ ժակետը 6 եւ 7 համարի շուղերով, քանի որ ինձ մոտ թելը մի փոքր բարակ է, ես կգործեմ այս թելով։ Չգիտեմ ինչքան թել կօգտագործեմ, ես հետո կասեմ ձեզ, ինչքան թել է հարկավոր ժակետի համար առանձին։ Ինձ թվում է այսպես էլ է լավ, դիմացը դե արդեն գարուն է եւ չեմ կարծում, որ շատ տաք պետք է լինի։ Եթե ուզում եք գործել այդ ժակետը, ես հետո կասեմ ավելի հաստելով, ապա 7 համարով պետք է սկսեք, հետո 8-ով շարունակեք։ Ես հիմա 6-ով եմ սա ցույց տալիս, բայց ես հետագայում գործելու եմ այս նախշը 7-ով։ Նախշը բաղկացած է 3 օղակից պլյուս 1 եւ անկյունները։ Ուրեմն անկյունները հիմա ես գործել եմ եւ ինչ ինքը ինձ դուր չի եկել։ Անկյունների համար կավելացնենք եւս 2-ը, որպիսի այստեղ գործվածքի մեջ մենք գործում ենք նաեւ այս նախորդ, հա, նախավերջին օղակը, եւ նախավերջին օղակը գործելու ժամանակ, երբ որ մենք այստեղ պետք է հիմա գործենք կերևա, թելիկներ ենք բաց թողնում, այս վերջին մեր օղակը բավականին լայնանում է եւ հետո արդեն, եթե դուք իրարել կարեք, հետագայում օրինակ ժակետները կամ ինչ-որ մի բան, նման ինչ-որ բաներ եք ունենալու։ Դրա համար հիմա մենք կհավաքենք 3-ի բաժանվող թիվ պլյուս 1, դա նախշի համար, և պլյուս 4 անկյունների համար։ Կհավաքենք հիմա 2, 3, 4, 5, 6, 7, ես թվում եմ քիչ թելը թողեցի, 7, 8, 9, 10, 11, 12, սա 3-ի բաժանվող թիվ պլյուս 1 մեր սիմետրիայի համար եւ պլյուս 4, 1, 2, 3, 4, հավաքեցինք ընդհանուր 17 օղակ։ Առաջին շարքը ամբողջությամբ գործում ենք ուղիղ։ Երկրորդ շարքը ամբողջությամբ թարս։
Հա, երրորդ շարքը ամբողջությամբ կրկին ուղիղ։ Մեկ շարք հիմա, որ նորից էլ ես նույն գործողությունը չանեմ, մեկ շարք ուղիղ, մեկ շարք թարս և կվերադառնանք 5-րդ շարքում։ Ահա, գործեցինք 4 շարք։ Հիմա 5-րդ շարքը առաջինը հանում ենք, ինչն ասած նոր հանելու ձև եմ սովորել։ Ահա, մեկը ուղիղ, քանի որ մենք մեկ հատ ավելացրեցինք, որպեսզի անկյունները չգործենք, որովհետև հիմա թելեր ենք հանելու։ Նայեք, ինչպես ենք անում, թելը բաց ենք թողնում, մեկ, երկու, երեք, երեք թել բաց ենք թողնում, թելը վերցնում ենք, անցկացնում, հա, այսպես նայեք, և գործում ենք, մեկ, երկու, երեք, ուղիղ, կրկին, բաց ենք թողնում, մեկ, երկու, երեք, թելը վերցնում ենք, նայեք, ես թելիկներն են, իրատակով, անցկացնում և գործում ենք այսպես, այստեղ որ գործվածք չկա, մի քիչ դժվար է, սա ձիք ենք անում, կրկին, մեկ, երկու, երեք, եթե կտեսնեք կողքինները թուլացել են, կարող եք այս ետևի թելիկներից մի փոքր իրեն ձգել, հետո ինքը արդեն վերականգնվում է, կրկին, բաց ենք թողնում, մեկ, երկու, երեք, վերցնում ենք թելը և գործում։ Կրկին, մեկ, երկու, երեք, և քանի որ այստեղ արդեն մենք վերջինը պետք է անեինք, դրա համար մենք ավելացրեցինք ևս մեկը, թե չէ սա արդեն նախավերջում որ անում ենք, արդեն վերջին թելը շատ է թուլանում, երեք, չի ուզում առանձնանա, և գործում ենք ուղիղ։ Եկին շարունակում ենք, հիմա հաջորդ շարքը ամբողջությամբ գործում ենք թարս, հաջորդ շարքը կրկին ուղիղ ամբողջը, մենք պետք է այդ բաց թողումները, որ անում ենք, անելու ենք ամեն 4 շարք բաց ենք թողնում, հա, 5-րդ շարքին, ևս մեկ թարս, արդեն սա մեր 4-րդ շարքն է, գործում ենք մինչև վերջ, հիմա 5-րդ շարքն ենք գործում, ովքեր որ այստեղ մեկ հատ են թողել, այստեղ ուշադիր եղեք, համ, մենք այստեղ երկու անկյունային օղակներ ունենք, չենք մոռանում դրա մասին, այս մեր
Երկու անկյունային օղակները, հետո երկու ուղիղ, կրկին բաց ենք թողնում, 1, 2, 3, վերցնում ենք թելը և գործում, կրկին, 3 ուղիղ, բաց ենք թողնում, 1, 2, 3, վերցնում ենք թելը և գործում, սա ձիք ենք անում, մեզ հարկավոր է, որ ինքը ձիք լինի, 2, 3, կրկին, բաց ենք թողնում, 1, 2, 3, թելը վերցնում ենք և գործում, այստեղ մեզ մոտ ինչպես սկսել ենք, 2, 2-սով ավարտում ենք և մեր 2 անկյուններին, կրկին, մեկ շարք, գործում ենք թարս, գործում ենք ուղիղ, գործում ենք թարս և վերադառնում. Որոշեցի և գործել և խոսենք, ժակետի համար մի փոքր կարող է ուշ լինել, շատ ուշ չէ, դե գիտեք, շուղով գործելը բավականին դանդաղ է լինում, ճիշտ է հաստ շուղերով է, բայց հնարավոր է, որ մի փոքր ուշ լինի. Ամենայն դեպս, եթե ցանկանան մարդիկ, ովքեր որ շատ են շտապում գործելու համար, կարող են ինձ գրել, ես մոտավոր չափսերը կասեմ, դուք արդեն կարող եք սկսել, մինչև տեսանյութը պատրաստ կլինի հաջորդ հատվածները գործելու համար, կարևորը սկիզբն է սկսելու համար. Ահա, այսպես, մեկ շարք էլ, թարս ենք գործում, արդեն կարելի ասել միայն առաջին շարքներ, որ 5-րդ շարքից ենք սկսում, հիմա արդեն ամեն 4-րդ. Իշտենք ավելի բարակ հելունով է, բայց ավելի նորմալ երևում է. Հիմա սկսելու ենք գործել այնպես, ինչպես որ գործել ենք առաջինը. Հանում ենք առաջինը, այս երկուսը մեր անկյուններինն է, չենք մոռանում, և հենց առաջինը բաց ենք թողնում, 1, 2, 3, վերցնում ենք թելը և գործում. Շարունակում ենք 1, 2, 3 ուղիղ, հետո կրկին բաց ենք թողնում, 2, 3, վերցնում ենք թելը, գործում ենք ուղիղ, 1, 2, 3, միայն նայում եք, որ թելերը 3-ն էլ ետևամասում լինեն, 1, 2, 3, այսպես որ վերցնում եք, հետո ուշադիր եղեք, որ 3-ն էլ շուղի վերևիմ հատվածում լինեն, 1, 2, 3, և վերջին արդեն, բաց ենք թողնում, 2, 3. Եվ մեր անկյունների 2-ը. Նրանք եսպես անկյունները ավելի հարթ են լինում, քան այսպես, որ ես ստիպված եմ եղել բաց թողնել այս նախավերջինը և այստեղ ստացել ենք այն, ինչ ստացել ենք նման տգեղ տեսարան։ Կրկին, թարս, թարս, ուղիղ, թարս և վերադառնում ենք։ Ահա։ Եվ արդեն պետք է շարունակենք ինչպես որ երկրորդը, մեկ շարք այսպես, մեկ անգամ այսպես, այսպես, իրենք շախմատաձև դասավորվածությամբ պետք է գործեք, ժակետի նկարը դեռևս սթորիում է, կարող եք նայել Instagram-ում, նույն անունն ունի, ինչպես որ ալիքը, և արդեն, եթե ցանկանաք, կարող եք արդեն սպասել, եթե շատ եք շտապում, և ուզում եք, որ ձեր երեխան հասցնի հագնել,
պատրաստում եք 6-7 համարի շուղեր կամ 7-8, կախված ձեր թելից։ Եթե ուզում եք շատ հաստ թելով գործեք, ապա անպայման 7 եւ 8 է հարկավոր։ Օրինակ 100 գրամը 100 մետր։ Իսկ այսօր այսքանը, առայժմ։